Ես հիմա շատ լուրջ այսպես տարակուսանքի մեջ եմ, որտեվ բաներ լսեցի, որ դատավորը դիրքորոշումներ է հայտնել, որ խայտառակ պարզապես դիրքորոշումներ է։ Այս ընթացքում մենք հարյուրավոր մարդկանց ջանքերով հասել ենք նրան, որ կալանքի ժամկետի մասով առնվազն որևէ խնդիր չէր լինում, անգամ քաղաքական բովանդակություն ունեցող բազմաթիվ գործերով ժամը լրանում էր, դատավորը ֆիքսում էր, ասում էր ժամը լրացել է, անձը ազատ է և կարող էր շարունակել, վարույթը կարող էր չշարունակել, ժամը 18:00-ն անցել է, պարտավոր էր, եթե որևէ մեկը առարկում է աշխատանքային ժամը լրանալու կապակցությամբ մեկ այլ օր նշանակել, բայց որքան հասկացա, դատավորը դիրքորոշում է հայտնել, որ պետք է ոչ թե ժամով հաշվել, այլ օրով։ Դա խայտառակ ուղղակի դիրքորոշում է։ Այդպիսի բան չի եղել, նորից ասեմ, անգամ քաղաքական բովանդակություն ունեցող գործերով, և ակնհայտ է, որ այս կոնկրետ անձնավորությունը, որ իրավաբանությանը հայտնի կերպար չէ, ես առաջի անգամ եմ լսում նման անուն ազգահանով դատավորի մասին, չգիտեմ էլ ով է այդ մարդուն վերջերս է նշանակվել, պարզ է, որ այս իշխանությունների քաղաքական ուժի կողմից ձևավորված ԲԴԽ-ի կողմից նշանակված դատավորը այսպիսի հանցավոր մոտեցում պետք է դրսևորի անձի ազատության իրավունքի վերաբերյալ։ Կրկնեմ, երկու ամսյա կալանքի ժամկետը վերջին առնվազն 2-3 տարիների ընթացքում նման դեպք առհասարակ չի եղել, որ հաշվի ոչ թե ժամով, րոպեով, վայրկյանով, այլ հաշվի օրերով։ Եթե անձը փաստացի ազատությունից զրկվել է ուղիղ 2 ամիս առաջ ժամը 16:45-ին, ինչպես պնդում են պաշտպանության կողմը եւս պաշտպանության կողմի այդ փաստաթղթավորված է ամեն ինչ, դա նշանակում է, որ 16:45 դատավորը պարտավոր է հայտարարել, որ անձը այս պահից ազատ է, կարող է շարունակել վարույթը, հետո իր որոշումը կայացնել նույն օրը, հաջորդ օրը, եական չի որ օրը։ Այս միտումը որպես քրեական դատավարության օրենսգրքի նաև ես ասեմ համահեղինակ, որ պաշտոնապես հաստատված, ես կարծում եմ, որ սա վառ արտահայտություն է, որ օրենսգրքերով չի, որ մենք կարող ենք ունենալ նորմալ դատավարություն, անգամ լավագույն օրենսգրքերը այսպիսի խայտառակ ձևով կարող են ոտնահարվել, և ես այս արարքը, եթե այդ փաստերը, որոնք որ իրականությանը համապատասխանում են, ես մի կողմին եմ իհարկե լսել պաշտպանության կողմին, այդ փաստերը իրենցից ներկայացնում են ոչ այլ ինչ, քան հանցագործություն, ապօրինաբար անձին կալանքի տակ պահել են, այլ բան չէ, որովհետև նման մեկնաբանություն երբևէ չի եղել։ Պարոն Մելիքյան, նշեցիք, որ չեք ճանաչում դատավորին, այդուհանդերձ առանձին հրապարակմամբ մեր լրատվական կայքն անդրադարձել էր դատավորին, նշել էր, որ Սասուն Խաչատրյանի բարձր հովանու ներքո է եկել այստեղ, որ Սանիկ Խնամի ծանոթ էս բարեկամ սկզբունքն է աշխատել, նաև այսօր էլ պարզ դարձավ, և նաև նախորդ դատական իստից արդեն հայտնի էր, որ դատախազի հետ դատավորը փաստորեն նույն տեղում է աշխատել, և դա բացարկի հիմքերից մեկը պիտի լինի, որ շուտով պիտի ներկայացնի պաշտպանը։ Այս դեպքում արդյոք պետք է սպասել արդար դատաքննության պրոցեսի, և ինչ ելք կա այս պահին, եթե այդուհանդերձ մենք ընդունում ենք, որ սա ապօրինությունների շղթա է, ինչ անել այս պահին, ինչ պետք է արվի, և ով պիտի արձագանքի ստեղծված իրավիճակին։ Մենք տեսնում ենք, որ քաղաքացիները տասնյակ, եթե ոչ հարյուրավոր քաղաքացիներ են հավաքված, ես մի քիչ ուշ միացա, որովհետև մեկ այլ քաղաքական գործով վարույթի էի, այսպես խոչված 10-ի գործով այսօր դատական վիճաբանությունների փուլն էր, ավարտեցի անմիջապես, ուղևորվեցի այստեղ, ինչ պետք է արվի, նու մի կողմից եղած իրավական միջոցները գոնե պետք է օգտագործվեն, երկրորդը այլ տարբերակ չկա, քան բարձրաձայնել, իսկ երրորդի մասին չեն խոսում, բոլորս էլ լավ գիտեք ինչ պետք է արվի։ Իվես չէ, ինչ պետք է լինի, պարոն Մելիքյան, որովհետև ոչ մեկ չի հասկանում, և պաշտպանական կողմը չի հասկանում, և վրսում հավաքված մարդիկ, մենք լրագրողներս, որ ներս չենք կարող մուտք գործել, չկա, չենք լսել նման բան, դուք ևս ասացիք, որ աննախադեպ բան է, այդ թվում նաև հրապարակայնության սկզբունքի մասով, հրապարակայնության սկզբունքը ևս, նորից ասեմ, անգամ քաղաքական բովանդակություն ունեցող գործերով մեր երկրում հարգվել է, և դա հարյուրավոր մարդկանց աշխատանքի արդյունք է, չերևացող առանց լայքերի և լայվերի աշխատանքի արդյունք է եղել տասնամյակների ընթացքում։ Ես ուղղակի արձանագրում եմ, որ այս աստիճան ապօրինություններ շատ վաղուց ես չեմ տեսել մեր երկրում, այն նոր տեսակի ապօրինություններ են։ Այո, հասկանում եմ, որ պետական գաղտնիք գուցե ձևակերպած ինչ-որ հարցեր կարող են լինել, բայց իրականում դա մեծ հարց է, թե այսօր որևէ արժեք ունի այդ գաղտնիությունը, թե չունի, երկրորդը կարելի էր դա հենց այն նիստերի մասին, այն նիստերը գաղտնի անել, որոնք որ դրան վերաբերում են, օրինակ անձի կալանքի հարցի քննարկումը ինչ կապ ունի գաղտնիքի հետ,
Անկամ այսօրվա քրեական դատավարության օրենսգրքով, եթե նախկինում ընդհանրապես բացառված էր միջդատական կալանքը, ուրեմն դրմբաց դատական նիստերով անցկացնել, հիմա դրա հնարավորությունն էլ է տրվում։ Այսինքն կողմը կարող է միջնորդել, ասել որևէ նախաքննական գաղտնիքի, որևէ նման հարց չկա, օրինակ շատ հաճախ են պատահում դեպքեր, որ ինչ որ մի հրապարակման հետ կապված անձը քրեական պատասխանատվության է կաչում, թե գաղտի բան չկա, ինչի է դրմբականում։ Հիմա անգամ ոչ թե միջդատական, այլ դատական կալանքի նիստն է դրմփակ, ինչի համար։ Սա հանրային մեծ հնչեղություն ունեցող հարց է, բազմաթիվ մեղադրյալներ կան, այդ թվում ազգային ժողովի պատգամավորներ, այդ թվում նաև մարդ, որը շատ շատերի մոտ, այսպես մեր պաշտպանվածության խորհրդանիշներից երևի վերջինն է մնացել, մարդ, որը վերջին գեներալը, որ հաղթել է թշնամուն, այսպես կարող ենք ձևակերպել, եւ այսպիսի խայտառակ ապօրինություններ, չլսված, չտեսնված ապօրինություններ այդ անձի նկատմամբ։ Նորից ասեմ, օրով հաշվելու այս մոտեցումը, որը ես նոր տեղեկացա, ես համարում եմ ոչ այլ ինչ, քան պարզապես հանցագործ։